Ճամբարային հավաքի ընթացքում զորատեսակի ստորաբաժանումները մի շարք կարևոր գործողություններ կատարեցին։ Այսպես անձնակազմի հետ անցկացվեցին դասընթացներ հրանետների, ռադիացիոն հետախուզական սարքերի և զորատեսակի ուսումնական միջոցների մարտավարատեխնիկական բնութագրերի վերաբերյալ։ Իսկ վարժադաշտի դիտակետում իրականացվեց ռադիացիոն քիմիական մշակման հսկողություն, որի ժամանակ քիմիկ հետախույզը դիտարկեց հակառակորդի կողմից կիրառված արկի պայթյունից առաջացած ամպը և ազդարարման միջոցներով տեղեկացրեց ճամբարային հավաքի հերթապահին, որն էլ իր հերթին քիմիական տագնապ հայտարարեց։ Ազդանշանը ստանալուն պես ստորաբաժանման հրամանատարները ճշտեցին առաջադրված խնդիրները և իրենց հերթին հրահանգավորեցին ենթակա ստորաբաժանումներին։ Ծխային դասակին առաջադրվեց կատարել հրամանատարական կետի ծխաքողարկում հատուկ տեխնիկական միջոցով և երկու կեղծ հրամանատարական կետերի ծխակողարկում ծխագլանակներով, հաշվի առնելով եղանակային պայմանները։ Ռադիացիոն քիմիական հետախուզման դասակին խնդիր դրվեց կատարելու ռադիացիոն քիմիական կենսաբանական հետախուզություն, սահմանազատելով վարակված տարածքը և իրականացնելով թունավոր նյութերի տեսակի հայտնաբերում։ Հատուկ մշակման դասակի առաջին ջոկին էլ խնդիր դրվեց կատարել ճանապարհի ախտահանում, բացելով միջանցք անձնակազմի համար։ Երկրորդ ջոկին էլ առաջադրվեց բացազատել տեխնիկայի հատուկ մշակման կետ։ Երրորդ ջոկը պետք է բացազատեր անձնակազմի սանիտարական մշակման կետ։ Այնուհետև վարակված տեխնիկան ժամանեց հատուկ մշակման կետ։ Այստեղ իրականացվեց տեխնիկայի գազազերծում, ախտահանում և ապա ակտիվացում, որն ավարտելուց հետո անձնակազմը շարժվեց դեպի սանիտարական մշակման կետ։ Հատուկ մշակման կետերի անձնակազմը նույնպես անցավ սանիտարական մշակում։ Այնուհետև տեխնիկական միջոցները և անձնակազմը վերադարձան մշտական տեղակայման վայր։ Արդյունքում կատարելագործվեցին զորատեսակի ստորաբաժանումների մարտավարամասնագիտական հմտությունները։ Ճամբարային հավաքի ավարտին հավաքի ղեկավար Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռադիացիոն, քիմիական, կենսաբանական պաշտպանության զորքերի պետ, վարչության պետ գնդապետ Վարդան Նշանյանը անցկացրեց խորհրդակցություն, որի ընթացքում մատնանշեց թերությունները և ամփոփելով հավաքի արդյունքները նախանշեց զորատեսակի ստորաբաժանումների առաջիկա անելիքները։